Մեզանում մի գեղեցիկ սովորույթ կա։ Նորածնին 40-րդ օրը եկեղեցի ենք տանում, առաջին օրհնությունը ստանալու։ Այս ավանդույթը Սուրբ Գրային հիմք ունի։ Մանուկ Հիսուսին էլ 40-րդ օրը տաճար են տանում։ Սիմոն Ծերունին, տեսնելով Մայրամ Աստվածածնին, ընդառաջ է գալիս նրան, ավետում, մարդկության փրկիչն է եկել, այստեղից էլ տոնի անվանումը, տյառն ընդառաջ։ Ես որպես լույս եկա աշխարհ, որպեսզի ով ինձ հավատա, խավարի մեջ չմնա, ասում է Քրիստոս իր քարոզում։ Լույս, որ հայտնություն պիտի լինի հեթանոսների համար, վկայում է Սիմոն Ծերունին։ Տյառն ընդառաջը աստվածային լույսին մոտենալու խորհուրդն ունի։ Ինչպես է ընկալում այդ խորհուրդը ժամանակակից մարդը։ Տյառն ընդառաջը դժում եք։ Ընդհանրապես այո, բայց այս տարի հատուկ չունենք միջոցառում, բայց կմասնակցենք եկեղեցիական արարողություններին։ Ես Սիրիայից եմ։ Այո, նշում են։ Ինչպես եք նշում։ Դե եկեղեցի են գնում։ Ոնց որ կար մեր պապերը նշում էին, նույնը մենք նույն ձև ենք նշում։ Քաղաքվենք էստեղ, ու սրբա օրնենքը կլի, կմտնենք, աղոթենք, մոմ կվառենք։ Տրադիցիաները, ոնց որ սովորությունները կան, սաղ մենք բան կանենք, կասկածնենք, ուրախանանք միասին բոլորս։ Գալիս ենք առաջ հերթին եկեղեցի, մոմեր ենք վառում, իսկ հայատներում էլ կրակներ ենք վառում, տունել մի նեց սեղան ենք սունում։ Եթե ավակ սերունդը թռնում է կրակի վրայից և հիշում է տատիկի պատրաստած փոխին զնուհալվան, ապա նոր սերունդն ավելի խորամուխ է տոնի բունեության է։ Ամեն օր էլ պետք է հենց այդպես ապրենք, էլի անպայման չի հենց այդ օրը գա, ուրեմն տիրոջ ընթարաջ գնանք։ Ամեն օրը մարդ պետք է հենց այդպես էլ ապրի։ Դիմացին ես հենց տեսնի ու մտածի իրա նման մարդ է, ու հենց ինքին չի իրենք ցանկանա, նույնն էլ դիմացինին դա։ Աստվածաշնչից է գալիս, հենց երբ որ եկել են Հիսուս Քրիստոսին դիմավորել են կրակներով, այսքան տյառն ընդառաջ, տիրոջն ընդառաջ, այդտեղից էլ այդ արտահայտությունը եկել է։ Գնա մանեմ լավություն, հոգիս գնա արքայություն։ Այսպես էին մեր նախնինները շնորհավորում տյառն ընդառաջին միմյանց տեսնելիս։ Ազգագրական հարուստ նյութերը վկայում են, որ այս տոնը մեծ ժողովրդականություն է վայելել և նշվել է շուքով։ Վերջին շրջանում այն կարծես մի փոքր փոխել է իր հունը և նշվում է հատկապես այն ընտանիքներում, որտեղ նորապսակներ կան։ Խարույկ ենք վառում, շուրջը պտտվում ենք, հետո թռնում են ձույքերը, հետո նոր մենք, հետո ուտում ենք աղանց, փոխինդ։ Հայ եկեղեցու տոնացույցի անշարժ տոնը տարբեր ժամանակներում կախված երկրի քաղաքական ու տնտեսական վիճակից տարբեր կերպ է նշվել։ Հայաստանի որոշ շրջաններում տյառն ընդառաջը համարյա հարսանեկան ծախսերի ճոխություն է ունեցել, այնպես որ գերադասել են նույնիսկ հարսանիքը այդ օրը նշանակել։ Լույսի լուսո, ճառագայթ, փառած, հուր կենդանի և այլ շարականներով փետրվարի 13-ի երեկոյան եկեղեցիներում սկսվում է մեր տիրոջ փառաբանության տոնը։ Խորանի կանթեղների լույսով վառվում են եկեղեցու բակերի խարույկները։ Մարդիկ հոգևոր դասի օրհնությունը և եկեղեցուց վառվող կանթեղներն իրենց հետ տանում են տուն։ Ասում են, տյառն ընդառաջի խարույկը բարերար ազդեցություն ունի անգամ եղանակի վրա։ Այն ցրտաշունչ ձմռանը հիշեցնում է, որ դիրքերը գարնանը զիջելու ժամանակն է։ Լուսինե Բալյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։